2020 թվականի Արցախում ծավալված ռազմական գործողությունների արդյունքում մեծ թվով շրջաններ հանձնվեցին Ադրբեջանին։ Նաև դրանից հետո ստորագրվեց հայտնի փաստաթուղթը նոյեմբերին Երակում, որով ևս լրացուցիչ մի քանի շրջաններ հանձնվեցին Ադրբեջանին։ Սակայն դրանից մեկ ամիս հետո, երբ թվում էր, թե կա հրադադարի հետ կապված փաստաթուղթ, Ադրբեջանի լրացուցիչ տարածքներ հանձնվեցին եւ մասնավորապես խոսքը վերաբերում է Կովսականի շրջանի եւ Սանասարի շրջանի այն հատվածներին, որոնք նոյեմբերինի փաստաթղթով գտնվում էին հայկական վերահսկողության ներքո։ Նույնը վերաբերում էր Հադրութի շրջանի հին թաղեր, Խծաբեր գյուղերին, Արակիս բարձունքներին, Դիզափայտ լեռանը եւ այլն։ Հետագայում ձեր ղեկավարը իր հարցազրույցներից մեկում նշեց, որ իհարկե դա չէր համապատասխանում նոյեմբերինի փաստաթղթին, սակայն եղել է բանավոր փոխհմբռնում, եղել է նաև պատերազմի վերսկսման վտանգ, ինչի արդյունքում այդ տարածքները փաստորեն բանավոր փոխհմբռնմամբ հանձնվել էին Ադրբեջանին։ Հիմա արդյոք պատերազմի վտանգի սպառնալիքի աճի պարագայում որոշակի ռիսկեր այսօր էլ դրսևորում են Հայաստանի Հանրապետության սահմանին, չի գործելու այդ վատ նախադեպը եւ պատերազմի սպառնալիքի անվան կամ հիմնավորման տակ նոր տարածքներ չեն հանձնվելու Ադրբեջանին։ Գիտեք, Ադրբեջանը իր հավակնությունների մասին վերջին շրջանում բավականին ակտիվ հայտարարում է։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Աբրահամյան։ Նախ, ինչ վերաբերում է հին թաղերին եւ Խծաբերդին եւ Դիզափայտին, դրանք չեն հանձնվել, դրանք ապօրինաբար նոյեմբերի 9-ի հայտարարության, Երակոմ հայտարարության ակնհայտ խախտմամբ ադրբեջանական հարձակման արդյունքում գրավվել են։ Սա մեկ։ Ինչ վերաբերում է ձեր նշած հատվածներին, այսինքն Սյունիքին, Հարակից հատվածներին, դրա պատասխանը տրվել է մի քանի անգամ, այդ թվում վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողմից։ Մեր դրամբանությունը եղել է հետևյալը, որ ընդհանրապես պետական սահմանը միջազգայինորեն ճանաչված, լայն գիծ չէ, լա որոշակի երաշխիք, որովհետև մի բան է, երբ ռազմական բախումներ են տեղի ունենում այն շրջանում, որում դուք նշում եք, Կովսականի շրջանում, մի բան է, երբ որ մեր զորքերը կանգնում են, այսպես ասենք, նախկին հայկական ԽՍՀ սահմաններին, դա եղել դրամբանությունը։ Այժմ այդպիսի բան հնարավոր չէ, այն պարզ պատճառով, որ մենք կանգնացենք, եթե խոսքը Հայաստանի Հանրապետության սահմանների մասին է, դա սահմանների, եւ դա այո որոշակի երաշխիքները ենթադրում, որովհետեւ դա ոչ միայն Հայաստանի Հանրապետության սահմանն է, այլ նաեւ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության սահմանն է։ Ես գիտեմ, հիմա դուք նաեւ գուցե իմ վերջին ասածից նաեւ բխեցնեք, որ բայց դա չխանգարեց, որպեսզի Սև լճի և Գեղարքունիքի հատվածներում տեղի ունենան հայտնի իրադարձությունները, և ես կհամաձայնեմ ձեզ հետ, և ես կասեմ, որ դա նշանակում է, որ մենք պիտի շարունակենք աշխատել մեր ՀԱՊ գործընկերների հետ, որպեսզի ՀԱՊ գործիքակազմով նախատեսված միջոցառումները իրականացնեն, որովհետև դա միջազգային պարտավորություն է։ Շնորհակալություն։ Արձագանք։ Միացան։ Տեսեք, դուք ասում եք, որ մենք չենք հանձնել այդ հատվածները, հատկապես հին թաղերի և Խծաբերդին վերաբերում, ասում եք, որ Ադրբեջանն է եկել ապօրինաբար զավթել և այլն և այլն։ Հիմա մենք տեսանք, որ մայիսի 12-ին ադրբեջանական զորքերը նույն ձևի ապօրինաբար, սակայն ստացվում է Հայաստանի իշխանության թողտվությամբ, անարգել մուտք գործեցին Սյունիքի, Եղարքունիքի մոտ 100-110 կիլոմետրանոց հատվածի տարբեր տեղամասեր, պաշտոնական տեղեկատվության միջև 3.5 կիլոմետր խորությամբ, այս պահին այդ տարածքները գտնվում են բռնազավթման կարգավիճակով, և առ այս պահը
դրա կարգավորման եւ Հայաստանի Հանրապետության վերահսկողության տակ վերելու ուղղությամբ պատշաճ միջոցառումը չի իրականացվել։ Տեսեք, ձեր ասած հիմնավորմամբ ցանկացած պահի Ադրբեջանը կարող է մտնել եւ զավթել Հայաստանի Հանրապետության տարբեր հատվածներ, դուք հետագայում դա կհիմնավորեք նրանով, որ դուք չեք ցանկանում թույլ տալ, բայց Ադրբեջանը ապօրինի բռնազավթվեց։ Այսինքն Հայաստանի Հանրապետության քաղաքացին չպետք է ունենա անվտանգության զգացում, չպետք է ունենա անվտանգության երաշխիքներ առ այն, որ հետագայում Ադրբեջանի լկտիության, սանձարձակության կամ հետագայում իջ զինուժի կարողությունը մեծացման պարագայում կհավակնի այն տարածքներին, որի մասին այսօր էլ հայտարարում եմ։ Շնորհակալ եմ, պարոն Աբրահամյան։ Ոչ, Ադրբեջանը չի կարող ցանկացած պահի մտնել Հայաստանի տարածք, և դա ապացուցվել է, և իմ արդեն մեկ շաբաթ է անցել, մեկ շաբաթ առաջ Երկունիքի մարզում տեղի ունեցածով, երբ որ մեր զինված ուժերը փայլուն կերպով դիմակայեցին հարձակմանը։ Ինչ վերաբերում է Սև լճի և Երկունիքի և մյուս հատվածների, ադրբեջանական զորամիավորումները այնտեղ գտնվում են ապօրինի և պիտի այնտեղից դուրս գան։ Մեր վելուցությունն այն է, որ այս քայլով Ադրբեջանը փորձում է պայթեցնել տարածաշրջանային կայունությունը կամ կիսակայունությունը և չկատարել նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարությամբ նախատեսված տարածաշրջանային կոմունիկացիաների ապահովագրման կետը։ Եվ մենք փորձում ենք քաղաքական դիվանագիտական ճանապարհով փորձել լուծել հարցը, և մեր միջազգային գործընկերները, այդ թվում Ռուսաստանի Դաշնությունը, կիսում են մեր դիրքորոշումը, կիսում են նաև մեր դիրքորոշումը սահմանային կոնկրետ կետերի վերաբերյալ, և մենք գնալու ենք առաջ այս ուղղությամբ։ Շնորհակալություն։